Հայրենիքը սկսվում է մեր հարազատներից, մտերիմներից, սիրելիներից ու մեր ընկերներից, հետո շարունակվում իր պատմությամբ, շնչով, ոգով և իհարկե իր հինավուրց ճարտարապետությամբ։ Մեր հայրենիքին բնորոշողը Սիկապանց լեռներն են, որոնց կատարները գիշերներն աստղերին են հպվում, և ապա անդնդախոր ձորերը, որոնց խորքերում անգամ ցերեկով կարելի է աստղերը տեսնել։ Մեր բնաշխարհի վեհությունը, բարձրությունը, կարծրությունը, խորությունը փոխանցվել է մեզ, որոնք մեր հոգում համբերություն ու համառություն են դարձել։ Մեր հայրենիքի խոսուն վկան է մեր նախնիների անվերջ պայքարը։ Այն գունեղ կամարն է մեր երազների երամի։ Մեր հայրենիքի ամեն մի թիզը արյամբ նվաճված մի թանգարան է, ամեն մի երգը կռունկի թևով թևառնող նամակ։ Մեր հայրենիքը արժանի է ջերմ սիրո և հարգանքի։ Նրա հարուստ ու գունագեղտ լեզուն, որի խոնարհ աշակերտներն ենք, նրա հինավուրց գրականությունը, որի փառքը պսակված էին Նարեկացու, Թումանյանի, Չարենցի և Աբովյանի մեծություններով։ Նրա ամենամեծ ստեղծագործությունը Երևանը, հոյակերտ մի քաղաք, որին անհնար է չսիրահարվել, հետո Գեղարդն ու Գառնի, Սարդարապատն ու Սևանա լիճը, երազի պես կապույտ, բարեկամի պես սրտաբաց, հավերժական կանչող, դեպի տուն են տանում հայրենիքից հեռու հայորդիներին։ Ահա այս երկիրը կա ու կշարունակի իր հավերժական ճամփան։ Ես վստահ եմ, որ մեր հայրենիքի պաշտպանության դժվարին ու վսեմ գործը հուսալի ձեռքերում է։ Մեր հայրենիքի սահմանները գծվել են հայ զինվորի արյամբ, ու այդ գիծը պահելն ու պաշտպանելը բոլորի սրբազան պարտքն է։ Այժմ բոլորս միասին մեկ րոպե լռությամբ հարգենք մեր զոհված հերոսների հիշատակը։ Սա այն եկեղեցին է, որի հարկի տակ ամեն առավոտ սկսում է մեր առօրյան։ Գողտրիկ ու գեղեցիկ է մեր կրտոջախը, որի շրջանավարտը լինելու պատիվ ունենք մենք և պարտավորվում ենք բարձր պահել այն։ Տասնութ տարիների ընթացքում դպրոցը կերտել է ուրույն դեմք ու դիմագիծ, Հայաստանից դուրս, բայց Հայաստանի սրտում իր անունն ու պատիվն ունի։ Մենք հպարտ ենք, դրա համար էլ պարտավորվում ենք ինչ էլ որ դառնանք կյանքում, չաղավաղենք այդ դեմքն ու դիմագիծը։ Պարտավորվում ենք շինացել նոր Հայաստանը, լուծել ազգային խնդիրները, իրականացնել մեր ծնողների, մեզ հետ կապված երազանքները։ Իհարկե, մենք ուզում ենք, որ այդ ամենը իրականություն դառնա, և կանենք հնարավորը դրա համար, կկերտենք մեր երազանքների Հայաստանը։
Կրթության ոլորտի պատասխանատուները, ուսուցիչները նշում են, որ նախադպրոցական կրթությունն ունի ոսկու արժեք։ Այն գնահատվում է որպես ամենաանհրաժեշտ, ամենապահանջված ու ամենաբարձր պատասխանատվության տիրույթ, որի շրջանակներում ձևավորվում է մարդը, որպես հասարակության ապագա քաղաքացի։ 11 տարի առաջ մեր պատմությունը սկիզբ առավ այս դպրոցում։ Ոմանց սկսեցին կերտել միասին, ոմանք էլ մեզ միացան ավելի ուշ։ Ժամանակի ընթացքում դարձանք մի ընտանիք։ Մեր նորաստեղծ ընտանիքը համախմբվում էր ընկեր Ավագյանի ու ընկեր Ալայի շուրջ։ Նրանց օգնությամբ մեր փոքրիկ անվարժ մատիկներով առաջին անգամ մատիտ ենք վերցրել արև նկարելու համար։ Գունավոր թղթերից պատկերներ ենք կտրտել, մայրիկներին շնորհավորական բացիկներ պատրաստելու համար։ Նրանց կարտացած հեքիաթներից ու առակներից սովորել ենք լինել բարի, աշխատասեր, սիրել բնությունը եւ մարդկանց։ Այսպես նրանք մեր մեջ սերմանել են մարդկային բնավորության ամենակարևոր գծերը եւ համամարտկային արժեքները։ Come on. Yo. Այնուհետև ջերմ մանկությունից քայլ կատարեցինք դեպի դպրոց, ուր մեզ դիմավորեց նուրբ ու հմայիչ դասվար ընկեր Սահակյանը։ Իմ մեջ քնած են տարիներն այն հին, դասընկերներից շատերը չկան։ Տեսնես որտեղ է իմ ուսուցչուհին, որ դաս էր տվել առաջին անգամ։ Նրան ազանքներ բոլորիս թովում։ Գեղեցիկ էր նա, հիշում եմ նրան։ Երբ որ գալիս էր, այնպես էր թվում Սարի գարունն էր մտնում դասարան։ Մեզ հետ երգում էր ու մեզ հետ խաղում։ Կար նրա սրտում քնքշություն ու սեր։ Նա բարություն էր ժպիտով մաղում, ուներ ջերմ հայացք ու գանգոր վարսեր։ Լավ տարիներս հավքի պես թռան, հաճախ խորում եմ մենության պահին։ Իմ երազներում տեսնում եմ նրան, տեսնես որտեղ է իմ ուսուցչուհին։
Առաջի քայլերն իմ դպրոցի ճամփին Մի երկարին ծանծանոտ կբացվի այսօր Ուզում եմ հարազատ դառնա Այդ աշխարհը ինձ համար դառնա Դպրոցի մեջ պայուսակը իմ ձեռքին Գեղեցիկ ու նոր ազգեստը իմ հագին Թող երգը ինձ ընկեր դառնա Շփիտը մայրիկիս ինձ հետ միշտ մնա Մենք դպրոց ենք գնում, սովորել ենք ուզում Այս ու հետի գրքում մեծանալ ենք ուզում Առաջինս ծարան, առաջինս ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացի դու ինձ Առաջինս ծարան, առաջինս ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացի դու ինձ Բայց տիկնիկը իմ սիրուն շատ է տխրում Որ իրեն հաճախ թողնում եմ ու գնում Բայց դպրոցում ամեն մի օր Սպասում են ընկերներն իմ նոր Դպրոցի մեջ պայուսակը իմ ձեռքին Գեղեցիկ ու նոր ազգեստը իմ հագին Թող երգը մեզ ընկեր դառնա Շփիտը մայրիկի մեզ հետ միշտ մնա Մենք դպրոց ենք գնում, սովորել ենք ուզում Այս ու հետի գրքում մեծանալ ենք ուզում Առաջինս ծարան, առաջինս ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացի դու ինձ Առաջինս ծարան, առաջին ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացի դու ինձ Մենք դպրոց ենք գնում, սովորել ենք ուզում Այս ու հետի գրքում մեծանալ ենք ուզում Առաջինս ծարան, առաջինս ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացի դու ինձ Առաջինս ծարան, առաջին ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացի դու ինձ Առաջին զանգը նույնացվում է ոսկեղենիկ մայրենի տարրեր ուսուցանող, գիտության դռները լայն բացող, իր փոքրիկ սաների երկրորդ մայրը դարձող, միշտ հոգատար, միշտ սիրելի առաջին ուսուցչի հետ։ Միթե կարելի է մոռանալ մարդու, ում երկրորդ մայր ենք անվանել։ Առաջին զանգ, առաջին ուսուցիչ, անմոռաց զգացումներ, նվիրական հուշեր։ Այսպիսին է առաջին զանգը, իսկ վերջինը տխուր ու թախծոտ աչքերով։ Սյունաճերմակ ձմեռը պայծառ գույներ է հագել Փետրվարյան օդն էլ զնգում է ինչպես մի հին երգեհոն Զարկում է սիրտս, զնգում է հոգիս Զանգի լեզվակն է ասես քարացել Ահից պապանձվել, անլեզու փոքրիկ թռչնակ է դարձել Սիրտ իմ, մի զարկիր, զանգն է ղուղանջում Մի տեսակ հենց է օրն այս արևոտ, մի տեսակ տարբեր է օրերից տարվա, մի մեծ խորհուրդ է թևածում անհոգ, վեր ժամանակի թևերի վրա, ճեղքերով կյանքի ուղիները խենթ, օրն այս իրուրին տեղը կգտնի, թող այլ քայլելով ժամանակի հետ, մարդկությանը ողջ բանին ավելի։
Սիրելի ծնողներ, ուսուցիչներ, տեսնում եք, ձեր ջանքն իզուր չի անցել, աճել ենք, հասունացել, գիտելիքների նոր պաշար ենք հավաքել, յուրաքանչյուրս մեր աշխատասիրության ու ընդունակության չափով ձևավորվել ենք որպես մարդ, ստացել դաստիարակություն, զանազանում ենք լավն ու վատը, չարն ու բարին, տգեղն ու գեղեցիկը, յուրաքանչյուրս մեր խառնվածքին ու էությանը համապատասխան։ Եվ եթե կանք ու այսպիսին ենք, ձեր տարած աշխատանքի արդյունքն է։ Եվ եթե կանք ու այսպիսին ենք, ձեր մանկավարժական հմտության արգասիքն է։ Եվ եթե կանք ու այսպիսին ենք, ձեր աշխատանքին անունացորդ նվիրվելու արկայությունն է։ Եվ ինչ լավ է, որ դուք կաք ու այսպիսին ենք։ Մենք սիրում ենք ձեզ։ Ահա այս ենք մենք, մի քիչ գժուկ ենք, մի քիչ խելառ, մի քիչ համով ու մի քիչ էլ լուրջ ենք։ Ահա այս ենք մենք, հենց այսպիսին ենք, այո, այսպիսին ենք, այսպիսին լինել դուք եք մեզ սովորեցրել։
Սովորեցրել եք հարգել, սիրել, գնահատել, արժևորել, երախտապարտ լինել, ու ելի շատ ու շատ բաներ։ Շնորհակալ ենք ձեզ։ Չեղավ, շատ ուժ եք այսօր, նույնիսկ ինձ էլ ուզեցիք։ Հրաժեշտից առաջ անհրաժեշտ է ուրախացնել և ծիծաղեցնել ծնողներին և ուսուցիչներին։ Եկեք հիմա ձեզ ներկայացնեմ, թե ինչպիսին ենք մենք դպրոցից դուրս։ Իսկ դուք գիտեք, թե ուսուցիչներն ինչով են տարբերվում հասարակ մահկանացուներից։ Ուսուցիչը հպվում է հավերժությանը, եւ ոչ ոք չի կարող ասել, թե երբ կասի նրա ազդեցությունը։ Սիրելի ուսուցիչներ, կյանքում ամեն մի սկիզբ ունի եւ ավարտ։ Թող ավարտն այս դառնա նոր սկիզբ մեզ եւ ձեզ համար։ Մեզ համար այս սկիզբը թող լինի կյանքում տեղը գտնելու, ինքնահաստատվելու սկիզբը։ Ձեզ համար այն թող լինի հերթական սերունդ դաստիարակելու, նոր նվաճումների, նոր ձեռքբերումների հասնելու սկիզբ։ Թող ձեր առօրյան լինի հարուստ, բազմազան, թող ձեր կյանքը իմաստավորվի ձեր շնորհակալ աշխատանքով։ Սիրելի ուսուցիչներ, դուք կոչված եք սովորեցնելու, գիտելիք հաղորդելու, մարդ ձևավորելու։ Աստվածային այս շնորհը ձեզ է տրված, ուրեմն ինչ մեծ եք դուք, մեծ եք ձեր նշանակությամբ։ Եթե կա աշխարհում ծնողից թանկ էլ ինչ-որ մի բան, դա անպայման հայրենիքն է։ Եթե կա աշխարհում մարդու համար նվիրական էլ ինչ-որ մի բան, դա անպայման ուսուցիչն է։ Մայրը ծնում ու սնում է մեզ, հայրենիքը ուժ տալիս։ Ուսուցիչն է, որ սովորեցնում է սիրել հայրենիքը, աշխարհը եւ մարդուն, եւ մեր մեջ բառում է գիտելիքների լույսը։ Եվ օրեցօր, ժամ առ ժամ, այդ լույսը բոց է դառնում, կապում գիտելիքների կամար։
Սիրելի ուսուցիչ, ձեզ տեսա ես նորից, բայց արդեն չեր բակած ավելի, և գիտեմ, որ մեկն է այդ սպիտակ մազերից, եղել է իմ մեղքով երևի, աչքերիդ լույսերը հարազատ, անցել են իմ ջահել աչքերին, ես գիտեմ, որ դուք ինձ հիշել եք անընդհատ, ինչպես որ հիշում եք բոլորին, Սիրելի ուսուցիչներ, թույլ տվեք վերջակետը դնելուց առաջ մի վերջին անգամ մասնավորեցնենք և շնորհակալանքի լիաբուռ խոսքեր ասենք ամենքին։ Դասխեք, մի բառ, բայց խորն ու անդակ, ընկալելը դժվար է սակայն, եթե դուք չունեք դասխեք, ինչպես նա, հոգատար, բարի, միշտ հասնող, օգնող, թող որ մի վերջին անգամ ասենք, սիրելի դասխեք, դուք մեր ընկերը եղաք, մեզ հասկանալու համար մեզանից մեկը եղաք, կիսեցիք մեր ցավը, ուրախացաք մեր ուրախությամբ, թափանցեցիք մեր հոգու գաղտնիքները, չտարբերեցիք մեզ սեփականից։ Ձեզ համարում ենք մեր լավ ընկերն ու բարեկամը, լավ խորհրդատում, միշտ կհիշենք խրատող կերպարը, նուրբ ու բարի ժպիտը, դուք մեզ համար թե ընկեր, թե մայր, միշտ հասկացել եք, ներել ու սիրել։ Թե նեղացրել ենք ձեզ, լոկ չընկալելով, թե չենք լսել ձեզ, զուտ փոշմանելով, ու հիմա կանգնած նոր կյանքի շեմին, հրաժեշտ տալու այս ծանր պահին, մենք ասում ենք ձեզ, որ միշտ սիրել ենք, կսիրենք հավերժ։ Ուսուցիչների շարքում իրենց առանձնահատուկ տեղն ունեն Օրորոշ Ջանանը ու պարոն Հրանտը, մարդիկ, որոնք անշահախնդիր կերպով լցվեցին մեր գեղագիտական դաստիարակության պարտքորձին։ Յուրաքանչյուր շաբաթ մենք անհամբեր սպասել ենք մեր այս ուսուցիչներին, որոնցից մեկը մեզ տեղափոխում էր գույների կախարդական աշխարհ, իսկ մյուսը հայրենի երկրի կանչող ելևէջների։ Շնորհակալ ենք ձեզ անմնացորդ նվիրումի ու բարի կամքի դրսևորման համար։
Վերջ։ Մեկ զանգով ավարտվեց մանկությունս, որն այնքան քաղցրություններ իր մեջ պահում։ Հիմա քայլերս կտանեն ինձ մի ուրիշ աշխարհ, որտեղ ինձ այնքան մենակ կզգամ։ Առանց իմ մանկության հեքիաթի կմնամ արդեն։ Ու այսօր, երբ հուզմունքն ու թախիծը իրար են խառնվել, ես ուղղակի լուռ մտածում եմ. կյանքիս այս փոքր հատվածն այնքան մեծ բան տվեց ինձ, բայց այս մի զանգով ես մեծացա։ Հասուն մարդ եմ դարձել, որը պատրաստվում է նոր կյանք մտնել։ Ես գիտեմ, որ ոչինչ ես չէ կյանքում, ոչինչ էլ առանց դժվարության չի տրվում մեզ։ Նոր կյանքի շեմին կանգնած խորում եմ, ինչքան լավ ուշեր մնացին դպրոցից պատերի ներսում։ Կկարոտեմ հարազատ դարձած ընկերներիս, որոնք իմ քույր եղբայրներն են եղել։ Ոչ դարձած օրերս էլ ետ չեմ բերի։ Ցավում եմ, որ էլ չեմ բացելու դասարանի դուռը ու ժպիտով բարևեմ հարազատ ընկերներիս։ Էլ չեմ նստելու դպրոցական նստարանին, էլ աշակերտ չեմ լինելու։ Բայց միշտ հիշելու եմ սիրելի ուսուցիչներիս, որոնք դպրոցական դասերի հետ միասին կյանքի համար են դասեր տվել մեզ։ Հոգուս ողջ անկեղծությամբ հիմա ուզում եմ խոստովանել, որ ինչ էլ լինի, երբեք չեմ մոռանա ինձ երջանիկ հեքիաթ նվիրած դպրոցիս, ընկերներիս, ուսուցիչներիս, սիրելի դասղեկիս։ Ես ձեզ անչափ սիրում եմ, միշտ կհիշեմ ձեզ։ Տասնմեկ տարի Ստամբուլի Հրանտ-Դինքի անվան վարժարան, իմ դպրոց, իմ երկրորդ տուն, դժվար է թողնել ու հեռանալ։ Ստամբուլում թողնելով մանկությունս, պատանեկությունս, սրտումս փայփայելով թանքուշեր, մեկնելու եմ իմ հայրենիք, Հայաստան, երազանքներիս հետևից, մնաս բարով, իմ հարազատ դպրոց։ Կյանքում ամեն մի սկիզբ ունի եւ ավարտ։ Այսօր եկել է պահը ավարտեմ։ Եկել է Հրանտ-Դինք վարժարանում մեր ուսումնառության հրաժեշտ տալու պահը։ Եվ այդ վարչակետը դնելուց առաջ, թող որ վերջին անգամ մասնավորեցնենք եւ երախտագիտության խոսքեր հղենք մեր տնօրեն Իգեր Ավագյանին։ Մեր սիրելի տնօրեն, ուսուցիչ, լավ ընկեր, հոգատար անձ եւ նման բազում բնութագրիչներ, որոնցով կարող ենք դիմել ձեզ, ընկեր Ավագյան։ Ուսումնառության այս 9 տարիների ընթացքում դուք մեզ համար եղել եք օրինակ առաքինության ու բարության սերմնացան, բարձր արժեքների ու գեղագիտության կրող, որը փորձել եք փոխանցել մեզ ու մեր մեջ տեսել լավագույնի դրսևորումները։ Այսօր հրաժեշտ տալով ձեզ եւ դպրոցին, վստահաբար կարող ենք ասել, որ մի զգալու ենք ձեր սրտացավ վերաբերմունքի ու խորհուրդների կարիքը։ Հուսամ, որ կյանքի քարողիներում հավատարիմ կմնանք այն բարձր ու վեհ գաղափարներին, որոնցով մեր միտքը սնել եք դուք։ Միշտ ինքնատիպ, տարբերվող, վերլուծական ուրույն մտածելակերպով, կյանքի եւ իրերի հանդեպ յուրահատուկ մոտեցմամբ մեր այս ուսուցիչը անսպար շտեմարան է, որից միշտ քաղելու, սովորելու բան ունենք։ Եվ որքան խմում ենք այդ ակունքից, այնքան զգում ենք, թե ինչքան ծարավ ենք։ Իսկ այդ ակունքն ինքնաբուխ տալիս է անչար ու անաչար ու փորձում նոր շունչ ու կենթանություն հաղորդել մեր մտքին ու հոգուն։ Մեր շատ սիրելի ընկեր Խաչատրյան, դուք եք մեզ սովորեցրել լինել մտածող, կշռադատող, յուրաքանչյուր իրավիճակի լավ ու վատ կողմերը արդար դիտարկող ու դրանցից դասեր քաղող անհատներ։ Շնորհակալ ենք ձեր իրատեսական մտքերի համար։ Վերապատվելի Գրիգոր Աղաբալովլու, երբ խոսեն հայրենասեր կամ հայասեր մեկի մասին, մեր մտքում ձեր կերպարն է հառնելու։ Միջահասակ, ոչնչով աչքի չընկնող արտաքինով փոքրամարմին մի մարդու, որը մեծ սրտի եւ բարի հոգու կրողն է։ Հիշելու ենք ձեր համեստ պահվածքը, երեխաներին հեռվից ուղեկցող ձեր կիսաժպիտը, նաեւ անհրաժեշտ պահերին ձեր խրող պանջ խնդրանքը փորձահայերին, որ հայաստանցի երեխաներն են իրենցը, որովհետև հայ են, եւ նրանց զորակցել է պետք։
Առաջինը դուք եք դա գործով ապացուցում։ Գիտենք, թե որքան վտանգավոր է ձեր կատարած քայլը, հանուն մեր կրթություն ստանալու։ Գիտենք, որ ավելի քան մենք գիտակցում եք այդ վտանգի ահագնությունը։ Ուրեմն, որքան մեծ ներուժ կա ձեր մեջ, եւ ինչպիսի հզոր կամ, ուղղակի հիասմունքի եք արժանի։ Դուք հոգեվարականի կոչումը կրող եւ քրիստոնեական հավատով ապրելու դասերը տվող մեծագույն անհատ եք։ Շնորհակալ ենք։ Հարգելի Տեր եւ Տիկին հորոզողլուներ, Ստամբուլը մեզ կյանքի մեծ դասեր տվեց, մեր ուսուցիչները եւս, սակայն ամենակարևոր դասն առանք ձեզնից։ Սովորեցինք կարիքավորներին ձեռք մեկնել, նրանց կյանքն ավելի լավը դարձնելու համար։ Եվ այս ամենն անշահախնդիր առանց գովասանքի խոսքերի սպասելու եւ անձնվիրաբար։ Երբ ցածր դասարաններում ենք, տոնորերին սրտի թրթիրով ենք սպասում պարոն Արտոյին, քանի որ նրա հետ նվերների տեսքով դպրոց էր մտնում իսկական ուրախությունը։ Աղջիկներս Տիկին Դալարի բարի ժպիտին արժանանալով խրախուսվում էինք եւ որոշում ապագայում նրան նմանվել։ Հետո հասկացանք, որ ձեր գործն ավելի մեծ է, ձեր նպատակներն ավելի վեհ։ Ուզում ենք հրաժեշտից առաջ հուզումնախար սրտով մեր անչափելի երախտագիտությունը հայտնել ձեզ։ Մեր կյանքի բոլոր փուլերում միշտ հիշելու ենք ձեզ, սիրելի Տիկին Դալար եւ պարոն Արտո։ Չեկավ ապրել։ Ես էլ ընդհատեմ ձեզ մի բան, իմ ձեռքին հուշանվեր է, սիրելի աշակերտներ, որ ուղարկել են մեր հոգաբարձուները, Տեր եւ Տիկին Արտո Դալար հորոզողլուները։ Գիտեմ, որ այս տարիները ձեր սրտերի, ձեր մտքերի մեջ մեծ հուշեր են թողել եւ դուք ձեզ հետ պիտի տանեք Հայաստան, եւ այս հուշանվերն էլ այդ հուշերի ամանացումը պիտի լինի։ Վստահ եմ, որ ձեր տան մեջ մի գեղեցիկ անկյունում իր ուրույն տեղն է ունենալու։ Ձերքիս Սիրուշոյի հուշանվերն է, ես կարդամ, ինչ են գրել ձեզ։ Մեր սիրելի սաներին հրանդինք վարժարանի 2021 թվականի շրջանավարտներին։ Գիտելիքի եւ սիրո բույն Ստամբուլի հրանդինքի անվան վարժարան Սիրուշո Գևորգյան։ Ես ակես հանձնեմ Սիրուշո ջան, շնորհավորում եմ։ Ես էլ քաս կանգնեցի, բայց ընկերությունն որ խնդրեմ մեզ կնկարեք։ Հայաստանում գտնվող մեր ընկերների անունից։
Բարևներ իմ դասընկերներին եւ ուսուցիչներին։ Նախ շնորհավորում եմ իմ դասընկերներին Ստամբուլի Հրանտինքի անվան դպրոցը ավարտելու եւ հայրենիք վերադառնալու կապակցությամբ։ Բոլորին բարի երթ։ Իմ սիրելի ուսուցիչներ, ձեզանից շատ շնորհակալ եմ մեզ կրթելու եւ դաստիարակելու համար։ Բոլորիդ շատ սիրում եւ կարոտում եմ։ Հրանտինքի անվան վարժարան։ Երբ հետադարձ հայացք եմ նետում ոչ վաղ անցյալ, ապա իշխողություններից մեջ ինձ գտնում եմ Հրանտինքի անվան վարժարանում, իմ շատ սիրելի ուսուցիչներին, ընկեր Հարությունյանին, ընկեր Խաչատրյանին, ընկեր Գևորգյանին, ընկեր Ավակյանին, ընկեր Ռևասյանին, ընկեր Պետրոսյանին, ընկեր Ազբեկյանին, Տատյանա Խաչիկովնային, իմ շատ սիրելի ընկերներին, Մեծաօքի Սամվելին, Աշխատասեր Ալվարդին, Շպտերես Ժակլինին, Խելացի Էդիկին, Բարուի Սիրուշոին եւ բոլորին, իմ շատ սիրելի դասղեկ ընկեր Հարությունյան ջան, որքան ներբությամբ եւ սիրով եմ հիշում ձեզ։ Ձեր տված յուրաքանչյուր խրատը իմ ականջին է։ Իմ շատ հարգելի տնօրեն եւ ուսուցիչ ընկեր Ավակյան, միշտ ես կհիշեմ մեծագույն հարգանքով, որովհետեւ ձեր անձնվեր ջանքերի շնորհիվ է, որ գոյատևում է մեր կողտրիկ կրթօջախը, Հրանտինքի անվան վարժանն, իմ դպրոցը։ Ես Դավիթ Պետրոսյանը, բարևում եմ բոլորին, կարոտում եմ դպրոցը, ընկերներիս եւ ուսուցիչներիս։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին ինձ դասավանդելու եւ կամակորությանս համար 7 տնելու համար։ Հատկապես տնօրեն ընկեր Ավակյանին, որը օտար երկրում հնարավորություն ստեղծեց գիտելիքներ ձեռք բերելու համար։ Միշտ հիշում եւ կարոտում եմ բոլորին։ Բարև իմ սիրելի դպրոց։ Ես քո աշակերտուհի Գայանեն եմ։ Սիրով ողջունում եմ բոլորին։ Իմ դպրոցից ես սովորել եմ հարգել ընկերներիս, սիրել ուսուցիչներիս, որովհետև նրանք իրենց կյանքը նվիրել են մեզ եւ ապագա սերունդներին գիտելիք տալու համար։ Շնորհակալ եմ բոլոր ուսուցիչներից, հատկապես ընկեր Ավակյանից, որ կա մեր դպրոցը, եւ մենք օտար երկրում սովորում ենք հայոց լեզու եւ հայոց պատմություն։ Տարաճանաչ դարձել եմ ընկեր Սահակյանի օգնությամբ։ Նա շատ սիրալի եւ բարի էր բոլորիս հանդեպ։ 4 դասարանից իմ դասղեկն է եղել ընկեր Հարությունյանը։ Շնորհակալ եմ նրան ինձ տված եւ գիտելիքի եւ խորհուրդների համար։ Նա մեզ համար եւ դարձել էր ընկեր եւ ծնող եւ ուսուցչուհի։ Շնորհավորում եմ ընկերներիս վերջի զանգի կապակցությամբ։ Ստեսություն։ Սիրելի ուսուցիչներ, Վերջակե։ Հայ հացկալի չխասես։ Երեք, 4 Եվ ինչ լավ է, որ դուք կաք ու այսպիսին ենք։ Մենք